Մեր նպատակն է միավորված գործել, որպեսզի մենք կարողանանք մեր երկիրը տանել առաջ և մեր առջև ծառացած խնդիրները կարողանանք միահամուռ բոլորով լուծել։ Մենք պետք է այնպես անենք, որպեսզի երիտասարդները իրենց երեխաների, սերունդների ապագան տեսնեն մեր երկրում։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետության պետական բուհերում քաղաքացիների համար կրթությունը պետք է լինի անվճար։ Սա շատ կարևոր է։ Մենք արել ենք մասնագիտական հաշվարկներ և դա հնարավոր է։ Իսկ եթե դա հնարավոր է, մենք պետք է անենք։ Մենք համոզված ենք, որ Հայաստանի Հանրապետությունում առողջապահությունը, բուժօգնությունը պետք է լինի ոչ թե ապահովագրությամբ, որ մարդը լրացուցիչ իր գրպանից էլ վճարանի, այլ պետք է լինի համընդհանուր անվճար։ Մեր երկրում պետք է փոխվի ամբողջությամբ մարդու նկատմամբ վերաբերմունքի տրամաբանությունը։ Դիլիջանում մեր գրասենյակը բացելիս խոսել ենք, օրինակ, Դիլիջանի իմպուլս գործարանի նշանակության մասին դեռևս սովետական ժամանակաշրջանում։ Հրազդանում նմանատիպ մեծ գիգանտ գործարան եղել է Հրազդան Մաշը, որը որ ամբողջ Սովետական Միությանը տրամադրել է բարձր էլեկտրոնիկական և բարձր ճշգրտության սարքեր ու սարքավորումներ։ Հիմա ժողովրդի մոտ այդ նոստալգիկ սպասումները կան, թե ինչ է, օրինակ, այս կամ այն քաղաքական ուժը իշխանություն ձեռք բերելուց հետո ինչպես է պատկերացնում և ինչպես պետք է արդյունաբերությունը կամ արտադրությունը զարգացնի։ Մենք ունենք մեր գաղափարներն ու մեր տեսլականները կոնկրետ մեր արդյունաբերական գոտիների հայեցակարգի հիման վրա, թե ամեն մի տարածաշրջան, ամեն մի մարզ և ամեն մի բնակավայր ինչպիսի հնարավորություններ պետք է ունենա և արդյունաբերական գոտիների, ընդհանրապես արտադրական ու արդյունաբերության զարգացման ինչպիսի ընդգրկվածություն պետք է ունենա։ 2026 թվականը ի վերջո կդառնա այն տարին, որտեղից սկսած մենք կսկսենք վերջ տալ մեր ցավերին։ Եվ եթե մենք չվերաիմաստավորենք մեր արժեքները, մեր պատկերացումները և մտքերը, շատ երկար տարիներ մեզ կուղեկցեն այդ ցավերը։ Մեր երկիրը պահողը հենասյուներից է գյուղացին։ Գյուղացին չպետք է տանջվի, չարչարվի, մշակում է հողը, հələ մի հատ էլ հետը գնա իրացման շուկաներ փորձի գտնել։ Չեղավ, ռիսկն էլ ինքն է կրում անգամ։ Մարդը աշխատում է մեր երկրում, հարկ է վճարում, պահում է այս երկիրը և նա ունի իրավունք պահանջելու մեր պետությունից, որ պետությունը ամեն ինչ անի նրա բարեկեցության համար։